Մարտիկ 28-ին տեղի ունեցավ ախալքալակի մունիցիպալիտետի ակումբային միավորման հերթական սեմինար ժողովը։ Սեմինարին մասնակցում էին գյուղական ակումբների վարիչները։ Նման սեմինար ժողով անց է կացվում յուրաքանչյուր ամիսը մեկ անգամ։ Քննարկվում են ակումբային ոլորտին առնչվող հարցերի մասին։ Ժողովը վարում էր Աշուղ Ալիք Ջավախքը։ Ինչպես բոլորին է հայտնի, Ջավախքի գարուն երկու բալի մրցույթ փառատոնն արդեն ավանդաբար նշվում է ամեն տարի, և կրկին Աշուղ Ալիք Ջավախքի նախաձեռնությամբ մեկնարկել է ասմունքի և ազգային տարազների փառատոնների անցկացումը, ինչը ողջունելի ու մեծ գնահատականի է արժանանում արվեստասեր հասարակության կողմից։ Առաջիկայում Աշուղ Ալիք Ջավախքի հավաստմամբ իր ակտիվ գործունեությունն է շարունակելու նաև մշակույթի տան թատերական խմբակը, չնայած որ շատ գյուղերում չկան բավարար կամ նույնիսկ տարրական պայմաններ, այնուամենայնիվ ակումբների վարիչներն իրենց կոլեկտիվների հետ միասին հաղթահարում են դժվարություններն ու առաջացած խոչընդոտները։ Այսօրվա սեմինարի ընթացքում քննարկվեցին նշված փառատոների անցկացման նախապատրաստական աշխատանքների մասին։ Այսօր քննարկվել է սեմինարի ամսու 18-ին ազգային տարազի մրցույթը։ Մենք արդեն 2-րդ անգամ մասնակցենք, ունենք, մենք աշխատում ենք, ունենք 3 հատ խումբ, միատ վրացական, միատ հայկական մեծեր, միատ փոքր խումբ հայկական։ Հայկական խումբը ցավոք ցրտության պատճառով հարցագործել ապրիլի 1-ից կսկսվի, նորմալ աշխատում ենք, նորմալ գործենք ենեմ, ունենք կլուբի հարցերով ռեմոնտ է պետք, ես տարի տրամադրել են 11,000 լարի գյուղական փողը, մեր նոր ցարքվիկը։ Օգնություն գյուղի ծրագրի գումարն է նախատեսված գյուղի ծրագրման բանը դրած, որ նոր տակություններ սկսվի, շինենի երեխեքը չունեն մի վարանդը, որ կակ տեսնի մեր վիճակը ինչ պայմաններում ենք փորձենը, վարելիկը ես անձամ տանեն եմ տանամ վարը, հրասպարի դասատուն ինքն է քիչ բերեմ, պարատում ենք նորմալ աշակերտներ շատ գոհեր եք, մասնակցել ենք կաթայի փառատոնին, մեր խումբը սա հայկական խումբ է։ Քանի հոգի են ձեր խումբ ընդհանուր թվականաչափ? 23 վրացական խումբն է, 18-ը հայկականի մեծերը, 22-ը փոքրերը։ Իսկ պարուսուսները ունեն որևէ խնդիր, ինչ պրոբլեմներ կան, ասենք տասատուներ համար կա պրոբլեմ։ Պրոբլեմը այն է, որ կալում են երեխեքը նորմալ աշխատում են, պրոբլեմը ցրտությունն է։ Իսկ տարազի խնդիր ունի, դուք ինչ տարազներ ունեք հասկանում։ Մենք միաձ մեր բաներով կարել ենք տարազ, մոտավորապես 4 տարի առաջ արդեն փոքրացել է, վերին փոքր է, վերը մեծերը գնացել են, ուսանողներ են, մի նորերն են եկել, նորերը չունին։ Իսկ ունեք և հայկական տարազ, և վրացական ազգային տարազներ ունեք։ Կա, ունենք, հայկական ունենք, շատ քիչ է արդեն, մոտավորապես 10-ը մնացել, 9 փառողներ են, մենք կարել եմ տվել, բայց հետագայում պետք է, չկա ֆինանսավորում, ունենք։ Նշվեց սեմինարի ընթացքում, պետք է տեղի ունենա ասմունքի 2-րդ փառատոնը, Ջավախքի գարուն փառատոնը, բացի տարազի փառատոնից ինչպես եք նախապատրաստում։ Մերը նախապատրաստված է, ես արդեն քանի երրորդ փառատոնն եմ մասնակցել, եմ արել եմ գրանպրի առաջ թե երկրորդ տեղ, ես մասնակցել եմ 3 անգամ իմ Հայաստան փառատոնից, բուրգի նախարարությունեն 3 անգամ մեր խումբ անձամ մասնակցել է, Վրաստան եմ ասել, Քոբուլետ եմ ասել, իմ Կավկասկի փառատոններում մենք շատ մեր ծնողների օգնությունով մենք շատ ենք ուսել, շատ փառատոն են, ու իրանք այն միջամտեք, որ գնացել են փառատոններում, բոլոր փառատոններում մերը չկա, մենք մենակումբան ենք հարցակուրտվելուց է ցրտի պայմաններում, ուժը 4 դեկտեմբեր աշխատել ենք, հունվարը հարցակուրտ ենք վերուց է, հունվարից հետո այս թվում է բարեր է, մի վրացական բարը շաբաթական 4 օր է, հայկականը ԼՄ 2, ԼՄ 3, կնամ կասախմեծի թոպի, ուր պետք է կերտանք։ Արդեն 35 տարի է աշխատում եմ կուլտուրայի ոլորտում, սկզբից աշխատել եմ Բավրայի ակումբում, հետո Կարտիկամի կուլտուրայի տանը որպես կեղմասվար, հետո տնորեն հիմա մինչև հիմա աշխատում եմ։ Այսօրվա սեմինարը պետք է փառատոններ անցկացվի, պետք է
ազգային տարազի միջոցառումներ անցկացվի, որ մենք պատրաստ լինենք մասնակցենք այդ միջոցառումներին։ Ունենք 30 հոգուց բաղկացած խումբ, մանկական խումբ է մերը, շրջանից են գալիս, պարապում նորմալ մասնագետներ են, ալիք աշուղալիք ճավախքի խմբի մասնակիցներին են եւ շատ հոյակապ պարապում են ու միշտ լավ առաջնային տեղեր են գրավել, առաջի, երկրորդ, երրորդ։ Եվ ո՞ւմ է հիմնախնդիր, ինչպիսի պայմաններում է։ Մեր պայմանները շատ վատ են։ Մի փոքր սենյակ ունեմ, այդտեղ եմ ես հավաքում երեխեքին ու այդտեղ պատրաստում երեխեքին։ Մեր դահլիճի վիճակը շատ վատ է, անպայման կապիտալ ռեմոնտ է պետք է։ Մանկարություն գյուղին ծրագրի շրջանակներ պետության դրամադրած գումարով չեք առաջարկել, որ գումարով… Շատ անգամ առաջարկել ենք, բայց ուրիշ շոքսեր են օգացել, ընդհանրապես ակումբին ուշադրություն չեն դարձնում։ Իսկ մասնակիցները սիրով են գալիս երեխաները։ Հա, երեխեքը շատ սիրով մասնակցում են, շատ լավ, ծնողներն էլ միշտ կազմակերպած, ամեն ինչը տեղը տեղին։ Անցած տարի վարելիքով են օգնել, բայց դրանից առաջ մենք տանից էինք տանում, վարում, որ տակացնենք պարապին, բայց անցած տարի վարելիքով փայտ են մեզ հատկացրել։ Նոր մենք ականատես եղանք սեմինարի ընթացքում, որ աշուղալիք ճավախքը նշեց, որ ցուցակություն ունի, որ ակումբներում որ կարիքներ կա, պետք է օգա, կարծիքով մի ակումբը ներգրաված էր։ Այո, կապիտալ ունի, ռեմոնտ ասեց, պետք է անպայման պետք է ներկայացնեն, այո։